Բարի օր, դուք դիտում եք քո աչքերով հավելվածը։ Մենք վերադարձել ենք ամառային արձակուրդից ու կրկին մեծ սիրով զերուշադրությանն ենք ներկայացնում մեր էջում տեղ գտած ձեր լուսանկարներն ու տեսանյութերը։ Նշենք, որ ողջ ամռան ընթացքում մեր մասնակիցները չէին դադարում ներբեռնել իրենց տեսածն ու ֆիքսածը, այնպես որ ֆոտոպատմությունները շարունակվում է նաև ամենամսյա մրցույթը։ Օգոստոս ամսվա հաղթողներին շատ շուտով կհանդիպեք քո աչքերովի հերթական անդրադարձում, իսկ մինչև այդ դիտենք նախորդ շաբաթվա ընթացքում հավելվածում տեղ գտած նյութերը։ Քո աչքերովը ցենք ամառային լուսանկարներով։ Մեր մասնակիցը այս ծառերը լուսանկարել է Դիլիջան քաղաքում ու որոշել կիսվել նաև ինտերնետաբնակների հետ։ Միայն թե մենք մի քիչ անփույթ ենք վերաբերում բնությանը, ուստի հարկավոր է անընդհատ հիշեցնել, պահպանենք մեր բնությունը։ Քանի որ խոս գնաց բնությունից, ապա արժե անպայման անդրադառնալ նաև դրա անբաժան մասին՝ մեր քաղաքին և Արմենի այս լուսանկարին։ Երևանը ծիածանի ներքո, Արմենը հայտնվել է ճիշտ տեղում, ճիշտ ժամանակին, բայց ամենակարևորը տեսախցիկը ձեռքին։ Երևանով զբոսնելիս ցավոք կարելի է հանդիպել նաև տխուր տեսարանների, աղբանոցներ և անտեր մնացած խաղալիք արջուկներ։ Երևի այս արջուկի տերը այնուամենայնիվ խղճի խայթ է զգացել ու այն չի նետել աղբամանի մեջ, այլ դրել է ծառի տակ, հուսալով, որ ինչ-որ մեկին արջուկը միգուցե և նորից պետք գա։ Իսկ ահա Հայկենց բակի այս կատվի ձագը թերևս չի բողոքում առույգ տեսքը, խոսում է իր մասին հոգացող բնակիչների մասին։ Այժմ անդրադառնանք մեր ակտիվ մասնակիցներից Վովայի լուսանկարներին։ Նա ինչպես միշտ ականատես է եղել միանգամից մի քանի ավտովթարի, ահա լուսանկարները։ Մեքենաների թեման շարունակվում է Լևոնի Սարատովում արված լուսանկարում։ Խղճացեք այս մեքենային, լվացեք այն։ Համոզված ենք, եթե այս մեքենան Երևանում լիներ, ապա վաղուց շողշողում էր։ Մերոնք սիրում են մեքենաներ, դա են վկայում անընդհատ ներբեռնվող ավտոմեքենաների լուսանկարները։ Իսկ ահա այս տաքսին իր ուղևորների համար ավելին քան փոխադրամիջոց է։ Ռուսոն իր լուսանկարն անվանել է Սիրահարված զույգը։ Ինչպես տեսնում եք, սերը ամենուրեք է, նույնիսկ տաքսիներում։ Մեր ակտիվ մասնակիցներից Կարապետ Ավետիսյանը շատ ցավագին է տանում ցանկացած ուղագրական կետադրական սխալի առկայություն, որոնք շատ են ցուցանակների վրա։ Ահա դրանցից մեկը՝ կրկին եզակի և հոգնակիի մասին։ Եվ օրստորե հաճախակի հանդիպող նմանատիպ ձևակերպումներն անկասկած լրջագույն մտորելու տեղիք են տալիս, այսպես է վերնագրել իր լուսանկարը հեղինակը։ Մեկ այլ զավեշտալի լուսանկար, որը խոսում է մեր քաղաքացիների հնարամիտ լինելու մասին, ինչու զուրտեղը ավելորդ ժամանակ և գումար ծախսել հայտարարություն տպելու համար։ Այս հեղինակը տեսախցիկով հայտնվել է հիմա էլ երիտասարդական մետրոյում ու ֆիքսել ահա այս լուսանկարը հետևյալ մակագրությամբ։ Քչերը կիմանան, որ Երևան Մետրոպոլիտենի երիտասարդական կայարանում հանդիպող այս գեղեցիկ աբստրահումը կոչվում է կենաց ծառ, և պատահական չէ, որ այն տեղակայված է մետրոյի հենց երիտասարդական կայարանում։ Ապա հեղինակը հայտնվում է մեր քաղաքի սրճարաններից մեկում և նույնիսկ հաշվի կտրոնում գտնում լուսանկարելու արժանի նյութ՝ չկլորեցված հաշիվ ուղիղ 3203 դրամ։ Այժմ տեղափոխվենք Ամերիկա ու շատ օպերատիվ լուսանկար։ Միայն թե ցանկալի կլիներ, որ հեղինակը նշեր իր անունը ու որոշակի մանրամասներ, որոնք բացակայում են։ Լուսանկարները եզրափակենք Դավիթի հայացք վերնագրով կադրով։ Խոսքերն ավելորդ են, երբ խոսում են աչքերը։ Հերթը տեսանյութերին է, բնության օրենքներից մեկն է, հաղթում է հզորագույնը, այս պայքարը բացառություն չէ, իսկ թե ում օգտին է այն ավարտվում, կիմանաք Աննա Եփրեմյանի տեսանյութից։ Տեսանյութը նկարահանել է Աննան, ներբեռնել նրա սկեսուրը։ Տաթևն էլ ականատես է եղել կիթառով պատարագի լուրդ քաղաքում, նման երևույթի ոչ ամենտեղ կարելի ականատես լինել, այնպես որ դիտեք։ Ավարտվեց քո աչքերովի այսօրվա թողարկումը, սպասում ենք արդեն նոր ու աշնանային թեմաներով լուսանկարների, եղեք ակտիվ, մասնակցեք արդեն սեպտեմբեր ամսվա մրցույթին։